Երբ մարդկանց բազմության մեջ տեղում ես կանգնում, ուզում ես, թե ինչքան փոքր է քո եսը։ Եթե հայտնվում ես մի մայրաքաղաքում, որտեղ աչից ու ձախից քեզ ճնշում են արձանները, եւ շուրջ բոլորը նոր արվեստներ են վխտում, դու բռնում ես քո ձեռքը, որ դասական պոեզիա է ստեղծում, եւ կտրում ես. Քո ձեռքը հիմա ոչ մեկին պետք չէ։ Իսկ դու, որ պահում ես հեռու ինձանից քո սիրտը, պահում ես քո փափուկ կրծքավանդակի տակ, բայց ես քո պարանոցի երակներից զգում եմ, թե ինչ ուժեղ այն աշխատում։ Պահում ես ձեռքերդ, որոնց նայելով ես հասկանում եմ միայն, որ դրանք ուղղակի ճաքճքվել են, եւ հեռու ես պահում քո աչքերը չքնաղ, քանզի ինքդ հասկանում ես, որ գեղեցիկ աչքերով միայն ինձ չես գերի։ Դու արդեն պահում ես քեզ քեզանից, եւ փոխանակ ձեռքս կտրես, քեզ ես կտրում իմ ձեռքից։ Ես Պրագա քաղաքի կենտրոնում կանգնած նայում եմ շուրջ բոլորս եւ ոչինչ չեմ տեսնում, որ ինձ հիշեցնի ինձ։ Ես ճամպուկներս ձեռքից քայլում եմ ալքիմիկոսների փողոցով, բայց այնտեղ ոչ մի ոսկի չեմ տեսնում։ Միայն շիկայեր կանայք են, որոնք ինձ հիշեցնում են այն ազնիվ մետաղը։ Կավկայի թանգարանի դիմաց կանգնած նայում եմ ցուցանակներին եւ սպասում, որ նա ինձ հետ կխոսի։ Կավկան բերանը բացում է, մի քանի բառ ասում եւ քեզից դնում բազմակետ։ Իսկ հիմա ես հեռանում եմ քեզանից, իմ կին, իմ փառք եւ իմ տխրությունը, քանզի ես քո կողքին ինձ զգում եմ ինչպես այն օրը, երբ ես միայնակ մոլորվել էի այն մեծ քաղաքում, Պրան քաղաքը, որը նկարագրելու համար բավական է միայն ասել, որ այստեղ է ծնվել բազմակետ տանելու արվեստը։